Բարև YouTube դիտող հանդիսատես, հերթական փաթեթը գնված ինտերնետով, գնել եմ AliExpress կայքից, բացի այն ապրանքները, որ միջևես ցույց են տվել, AliExpress-ում նաև վաճառում են երեխաների համար հետաքրքիր շատ խաղալիքներ, ըստեղ դրանցից մեկն է, հիմա կտեսնենք, նա տեսեք նորմալ փաթեթավորված, դրա համար շնորհակալություն մեր չինացի վաճառողի, սկսենք դատարկեն, դնենք մի կողմ, փորձենք ազատվել պենոպլաստից և տեսնել տուփը, չնայած նորմալ փաթեթավորման, տեսեք այստեղ սեղմված է, այս դա արդեն վաճառողի մեղքը չէ, սա արդեն հայփոստը կամ չինափոստն է, մեղավոր մահանունք և ուրեմն այս վինտերից մեկն է, սա թռնող տիկնիկ է, հիմա տեսնենք, սա ռուսերեն ֆեա են ասում, հայերեն հերի, չգիտեմ բարի է այս ֆերին թե չէ, հա տեսեք արտաքին տեսքը մեր ֆերի, ոտքեր բան ու պետք է որ հեռնի ինքը, հիմա միացնենք, հիմա միացրել ենք, տեսեք այս տեսակ կաբել կար տուփի մեջ, USB և ցանց են առաջվան օկյաների պես, սա լիցքավորման համար, ապսոս որ բլոկ չկա, այսինքն մենք պետք է կոմպյուտերից միացնենք, երևի կամ ինչ-որ մի power bank-ից, հիմա տեսնենք այս անգամ կթռնի, նորմալ թե չէ, դեթերի ֆեյա, ընտրավ գնաց ընգավ, ուրեմ նկարագրություն բաժնում նոր կարթացին, ենտեղ գրված է միացնել և պահել ձերքի ափի մեջ, ահա այս տեսակ, երևի մատերին, ու հետո բաց թողը, մեր ֆերին կթռնի պես հեքիաթի մեջ, փորձենք այդպես մի բան, շատ դժվար է միանում, ըհը, աշխատեց մեր ֆերին, հիմա մնաց թռնի ինքը, այսքանը մեր գեղեցիկ ֆերի մասին, իմացեք AliExpress-ում կարող եք գնել նաև խաղալիքներ, այսպիսի օրիգինալ շատ խաղալիքներ կան AliExpress-ում, կարող եք գտնել ձեր երեխաների համար և գնել, սրա լինքը կլինի վիդեոյի ներքևում, ում դուր եկավ այս վիդեոն դրեք լայք, բաժանորդագրվեք Sunlight TV ալիքին, կիսվեք այս վիդեոյով ձեր ընկերների հետ, բոլորի շնորհակալություն դիտումի համար, ստեսություն, կհանդիպենք ինտերնետում, Հայաստանի կլիման հարմար չէ մեր ֆերին, մահացավ, ավաղ կորցրինք նրան, որակը շատ վատն է, չգիտեմ